Բարև ձեզ հարգելի պարոն Պապիկյան, ես Սպարտակ Սամվելի Քարյանս, ապրում եմ Վանաձորում, ծնվել մեծացել եմ Երևանում, ծառայել եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, ժամկետային ծառայությունս, վերջացնելու պես անցել եմ պայմանագրային ծառայության, 16 թվականից ծառայել եմ մինչև պատերազմի ավարտը։ Իմ ուղերձնա ձեզ խնդրում եմ ուշադրություն դարձնել մեր հայոց սահմանների, մեր զինվորների բնակվելու վայրերի մասին, Նաշնոյ Վիդենյանների մասին, որտեղ որ կան, չեն աշխատում, քնելու տեղերը, մինչև այսօր դիրքեր ունենք, որ մարդիկ ապրում են վրանների մեջ, անձրևների տակ, թաց, մենք զինվոր ունենք վերջապես, մեր զինվորները հրաժարվում են ծառայելու նման պայմանների պատճառով։ Ես պատերազմի մասնակից եմ եղել, անապահով ընտանիք եմ, ունեմ 4 անչափահաս երեխաներ, վարչապետին դիմում եմ ներկայացրել նամակս ուղարկելա ձեզ, դուք ինձ պատասխան եք ուղարկել, որ կներեք չենք կարող ձեզ օգնել, ես բնակարանի խնդիր ունեմ, ապրում եմ Վարձով, ձեռքիս մատները կտրված են, 3-րդ մատս չի աշխատում, ես չեմ կարողանում աշխատել, ինձ պետական ոչ մի աշխատանք չեն տրամադրում, ուղերձս ձեզ խնդրում եմ, որ ուշադրություն դարձնել մեր դիրքերին, որ մեր զինվորները կարողանան ծառայել, կարողանան քնել փափուկ մադրասին, ոչ թե քարերի վրա, թաց, մի խոսքով խնդրանքս է ձեզ, որ ուշադրություն դարձնեք դիրքերի վրա և զինվորի աշխատավարձների պահով։ Բարեկները ստանում են բազմաթիվ գումարներ, իսկ Սահմանի Գյուլի Բերյանի տղերքը քիչ։ Շնորհակալ եմ, պարոն Քարյան, հարցի համար։ Պաշտպանության նախարարը ֆինանսական օգնություն կարող է ցույց տալ մի պարագայում, երբ կան դրա համար բավարար հիմքեր, իսկ եթե այդ հիմքերը չկան, ես պարզապես դա չեմ կարող անել։ Հաշվի առնելով ձեր նշած ձեր սոցիալական ծանր վիճակը, ես հանձնարարել եմ գործընկերներին կապի դուրս գալ ձեզ հետ, հասկանալու համար նախ ձեր զորացրման պատճառները, հաշվի առնելով նաև, որ դուք ունեք ձեռքի խնդիր, ենթադրում եմ դուք հիմա նաև հաշմանդամության կարգ ունեք, իհարկե զինծառայության ներգրավելը այսօր օրենքը թույլ չի տա եւ ես չեմ կարող ձեզ նման առաջարկ անել, բայց մենք այսօր ունենք հնարավորություն ձեր նման քաղաքացիների համար, ովքեր ունեն զինվորական որոշակի գիտելիքներ եւ պատկերացում ծառայության մասին, ներգրավելու օրինակ զինկոմիսարիատներում աշխատանքի եւ մեր գործընկերները ձեզ հետ կապի դուրս կգան ու փորձենք ձեզ առաջարկ անել, որը ձեզ թույլ կտա լուծել ձեր սոցիալական խնդիրները եւ փոխել ձեր կյանքի որակը, ինչը ես շատ կուզենամ, որպեսզի այդպես տեղի ունենա։ Շնորհակալ եմ։ Մենք էլ կփորձենք պարոն Քարյանին օգնել, բազմաթիվ վիրավոր տղաներ ունենք, որոնք աշխատում են ռազմաարդյունաբերության ոլորտում, իսկ իրանց համար գտել ենք համապատասխան աշխատանք եւ այդ տղաները աշխատում են, ուստի մենք էլ կփորձենք այդ հարցով աջակցել, հասկանալ ինչով կարող ենք օգնել։ Այստեղ մի բան ընդհանրապես պիտի հավելեմ, որ լուծումը աշխատանքն է։ Լուծումը կրկին վերաինտեգրվելու հասարակությանը եւ գտնելու ձեզ նոր կարգավիճակում, նոր հնարավորությամբ, ինչը հնարավոր է, ես տեսնում եմ, բացի այն խնդիրը, որ դուք ունեք, ֆիզիկապես առողջ եք ու կարող եք այլ տեղերում ձեզ դրսևորել, մենք ձեզ դրսևորվելու հնարավորություն կընձեռենք։ Իսկ ձեր հարցի երկրորդ մասին անդրադառնալով ես պիտի նշեմ, որ նախ այն պնդումը, որ բարեկները ավելի բարձր աշխատավարձ են ստանում, քան սահմանում կանգնող զինծառայողները, սա իրականության հետ ոչ մի աղերս չունի։ Նախ բարեկը իր աշխատանքն է կատարում, որը պիտի գնահատվի, ու շատ լավ է, որ նրանք ստանում են բարձր աշխատավարձ, բայց ատեստավորման համակարգի ներդրումից հետո այսօր բանակում ծառայող շատ պայմանագրայիններ ավելի բարձր աշխատավարձ են ստանում, եթե ոչ կրկնակի անգամ երբեմն ավելի աշխատավարձ, ինչը հնարավորություն է եւ ես կարծում եմ, որ այս հնարավորությունից օգտվում են բոլոր պատրաստված եւ պաշտպանունակ կարողություններով մեր զինվորականները, պայմանների մասին ձեր նկարագրած սրանք իրականության հետ ոչ մի կապ չունեն։
Այսօր իրականության հետ ոչ մի կապ չունեն, գուցե գործընկերը խոսում է պատերազմական իրավիճակում օբյեկտիվ պայմանների մասին, ես որևէ կերպ չեմ կարող հաստատել կամ հերքել դա, որովհետև չգիտեմ ինչ է նկարագրում, բայց այն որ այսօր մենք սահմանում չունենք այնպիսի բանակային դիրքեր, որտեղ նկարագրվածը աղերս ունենա իրականության հետ, ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ այսօր շատ ավելի լավ ու բավարար պայմաններում են գտնվում մեր բանակային դիրքերը եւ ինչ որ առիթով մենք գուցե հնարավորություն կունենանք դրանով կիսվելու նաեւ մեր գործընկերների հետ, մեր քաղաքացիների հետ, հասարակության հետաքրքրված հատվածի հետ։ Շնորհակալ եմ։ Ավել եմ նախարարի ասացին, որ պատերազմից հետո, երբ որ մենք դիրքային կահավորումների խնդրի հետ առնչվում ենք եւ ազգային ժողովն էլ մասնակից էր լինում այդ գործընթացներին եւ առաջի այդպիսի շարժը երկրորդ կորպուսով երբ որ շարժվեցինք դեպի Ջերմուկ եւ հետ վերադարձանք այնտեղ այդ նկարագրությունը ինչ որ նկարագրվեց ես ենթադրում եմ նախկինում թե ինչ պատկեր էր եւ այսօրվա պատկերը դրանք 180 աշինով իրադից տարբերվում են այն առումով որ միայն կահավորման խնդիրը չի, նաև ծառայության որակի հետ կապված խնդիրներն են լուծված, սննդի հետ կապված խնդիրներն են լուծված, կլինեն տեղեր, որ գուցե լուծված չեն, եւ եթե ավելի թիրախային հստակ կոորդինատներով ասեր հարց տվողը թե կոնկրետ որ դիրքի մասին է խոսքը, ես կարծում եմ, որ եւ նախարարը իր կողմից ղեկավարող կառույցների կանձները մի անգամ եւս ստուգեին, եւ մենք որպես ազգային ժողով, ոլորտային հանձնաժողով մենք ինքներս բարբերաբար լինում ենք ցանկացած դիրքում եւ արձագանքում ենք նման խնդիրներին եւ նախարարության հետ գտնում ենք տարբերակներ դրանց լուծումները գտնելու համար։ Կարծում եմ, որ եթե նույնիսկ դա իրականություն է, եթե հասցեատիրոջը մեզ նշեն, կարծում եմ վաղը արդեն այդ խնդիրը ենթադրում եմ լուծված կլինի, որը կարծում եմ գոյություն չունի, որտեղ այդ պատկերը վաղուց հաղթարված է։ Պարոն Քոչարյան, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ նման նկարագրով բանակային դիրքեր այսօր գոյություն չունեն։ Շատ լավ, հավելեմ նաև, որ պարբերաբար կազմակերպվում են հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչների այս կամ այն ձևաչափով այցերը բանակային դիրքեր եւ նման արձանագրումներ վերջին շրջանում չեն եղել։